Պարոն Հարբարձման, այսօր երջանկության միջազգային օրն է, ցանկանում եմ իմանալ ինչ է ձեզ համար երջանկությունը։ Ինձ համար երջանկությունը իմ երկու բալիկներն են, իմ ընտանիքն է։ Դրանից ենկում կարծում եմ երջանկությունը սկսում է ընտանիքով, երեխաներով, ամեն ինչ ասված է։ Դուք ձեզ երջանիկ մարդ համարում եք այս։ Իհարկե, իհարկե։ Իսկ երջանիկ մարդուն ինչպես կարելի է տարբերել, դուք օրինակ տարբերում եք մարդ երջանիկ մարդկանց կամ ինչպես են իրենք առանձնանում։ Անկեղծ որ լինեմ, չեմ կարող ասել, չեմ տարբերում եմ, թե չեմ տարբերում, բայց ես կարծում եմ երջանիկ մարդը, որից կրկնվեմ, այն մարդը, որ ունի ընտանիք, ունի և մեծ ընտանիք, և փոքր ընտանիք, այսինքն ծնողները, կին, երեխաները, դա արդեն իսկ աշխարհի ամենամեծ երջանկությունն է։ Մերսի շատ։ Եվ իրականում ես չգիտեի, որ այսօր երջանիկներ, ես մեր ամբողջ ազգին մաղթում եմ երջանկություն։